Արխային կարաս թերթես էս վիդեոն, եթե դու մեր սերունդից չես։ Իսկ ես էն սերունդից եմ, որ մեր մոտ ամենավախենալու բանը դպրոցում, երբ որ ասում էին՝ «Այ հիմա տետրերը հավաքում եք ու դեմներդ սպիտակ թուղթ եք դնում»։ Ես էն սերունդից եմ, որ ձուտ ու սարի ծամոն էինք ծամում։ Հեչ ծամած կաս, հլը կոմենտներում գրի։ Մեր վաղ ամենահամով բանը շաքարաքլորն էր։ Հա, մեկ էլ Դոնալդ ու տուրբո ծամոնները։ Ժողովուրդ, բա ո՞վ ա հիշում փեդի փեջերը ու դրանց վրա եփող համով բաները։ Իսկ ով էլ որ դզված էր, ֆուջիկա էին վառում։ Մեր վաղ ամենաթույն սուպերմարկետները էդի անկյունի վրի կամիսիոնն էր, ունդ է սաղիս անունները գրած էր Նիսիայի տետրի մեջ։ Ես էն սերունդից եմ, որ մեր ժամանակ տելևիզորի պուլտը պլասկագուբցիով էին փոխում։ Իսկ եթե դիվանին պառկած էիր, այդ վաղ տելևիզորի պուլտը տան ամենափոքր երեխեն էր։ Մեր վաղ ասում էին՝ «Ամանդ մինչև վերջ մաքրի, որ հարսդ սիրուն լինի։ Կոֆե քիչ խմի, որ չսևանաս»։ Բա ո՞վ ա հիշում փողոցի անկյունի վրի Անժիկ Տոտայի շեմուշկեքը։ Մեծ բաժակը 50 դրամ, փոքր բաժակը 25 դրամ։ Բա ո՞վ ա հիշում շուկաներում ծախվող կվասը, որ մեծերը խաբում էին, ասում էին մեջը գորտ ա գցած, որ սառը մնա։ Մեր վաղ սաղ նորությունները իմանում էինք Հայաթի BBC Անժիկ Տոտայից։ Օֆ, ախպեր, լավ էր էն վախտերը, կարոտում ենք։